Իսկ Թովմասը, 12-ից մեկը, երկվորյակ կոչուածը, նրանց հետ չէր, երբ Յիսուս եկաւ։ Միւս աշակերտները նրան ասացին, թէ՝ «Տիրոջը տեսանք»։ Եւ նա նրանց ասաց. «Եթէ չտեսնեմ նրա ձեռքերի վրայ մեխերի նշանը եւ իմ մատները մեխերի տեղերը չդնեմ եւ իմ ձեռքը նրա կողի մէջ չխրեմ, չեմ հաւատայ»։ 8 օր յետոյ աշակերտները դարձեալ ներսում էին եւ Թովմասը նրանց հետ։ Յիսուս եկաւ փակ դռներով, կանգնեց մէջտեղ ու ասաց. «Խաղաղութիւն ձեզ»։ Ապա Թովմասին ասաց. «Բեր քո մատները եւ դիր այստեղ եւ տես իմ ձեռքերը, եւ բեր քո ձեռքը ու մտցրու իմ կողի մէջ, անհաւատ մի եղիր, այլ հաւատացեալ»։ Թովմասը պատասխան տուեց ու նրան ասաց. «Տէր իմ եւ Աստուած իմ»։